Մեր եկեղեցին Սուրբ Թարգմանիչների հիշատակության 2 տոն ունի։ Դրանցից մեկը նշվում է Հոգեգալստյան տոնից հետո 4-րդ կիրակին հաջորդող 5-շաբթի օրը։ Այս տարի այն հունիսի 24-ին էր։ Եկեղեցին նշեց Սուրբ Թարգմանիչներ Սահակ Պարթևի եւ Մեսրոպ Մաշտոցի հիշատակության օրը։ Սահակ Պարթև հայրապետը Ներսես մեծ կաթողիկոսի որդին էր, Գրիգոր Լուսավորչի տոհմի վերջին ներկայացուցիչը։ Նա 52 տարի եղել է հայոց հայրապետական աթոռի գահակալը։ Սահակ Պարթևը եղել է հայոց գրերի ստեղծման ջատագովը, Մեսրոպ Մաշտոց վարդապետի հետ դարձել հայ դպրության ու եկեղեցական մատենագրության հիմնադիրը։ Պահպանվել է պատմագրի նկարագրությունը, թե ինչպիսի ցնծությամբ եւ հանդիսավորությամբ են դիմավորել Մաշտոցին եւ նրա աշակերտներին վաղը շաբաթում, երբ նրանք վերադառնում էին Եդեսիայից հայկական նորաստեղծ գրերով։ Նրանց դիմավորելու համար ընդառաջ է գնացել Վրամշապուհ թագավորը հայոց ավագանու եւ ժողովրդի բազմության ուղեկցությամբ։ Տարերի գյուտից հետո Սահակ Պարթևն ու Մեսրոպ Մաշտոցը թարգմանել են Աստվածաշունչը, այնպիսի կատարելությամբ, որ այն կոչվում է թարգմանությունների թագուհի։ Մեսրոպ Մաշտոցը վախճանվել է վաղարշաբաթում եւ թաղվել Օշական գյուղում։ Ավանդության համաձայն Սուրբ Մեսրոպի դին Օշական տեղափոխելու ողջ ճանապարհին նրա վրա երկնքից լուսեսյուն է իջել եւ ուղեկցել մինչեւ գերեզման։ Նրա գերեզմանի վրա հետագայում կառուցվել է Մեսրոպ Մաշտոց եկեղեցին։ Օշականի եկեղեցին եւ Սուրբ Մեսրոպի շիրիմը նվիրական ուխտավայր է։ Այստեղ մեր ազգի պահապան ու բարեխոս սրբին խոնարհվելու են գալիս բոլոր հայերը աշխարհի տարբեր վայրերից։ Սուսաննա Պետրոսյան, եկեղեցական կյանք։ Հունիսի 24-ին Թբիլիսիում Հավլապարի Սուրբ Էջմիածին եկեղեցում վիրահայոց թեմի առաջնորդի հանդիսապետությամբ տոնական պատարագ մատուցեց Քվեմոքարթլի, Շահումյան Ավանի եւ Կարմիր գյուղի հոգեվոր հովիվ Զավեն Վարդապետ Յազիչյանը։ Պատարագը նվիրված էր Սուրբ Թարգմանիչներ Սահակ Պարթևի եւ Մեսրոպ Մաշտոցի հիշատակի օրվան։ Թարգմանչած տոնի առթիվ ներկա էին թեմի կրթական հաստատությունների սաները։ Պատարագիչ հայր Զավենը թարգմանչած տոնն անվանեց հայ ժողովրդի ինքնության, գիտության, կրթության ու հավատքի տոն, ներկաներին շնորհավորեց եւ հորդորեց ապրել որպես հանճարեղ թարգմանիչների արժանի ժառանգներ։ Թեմի առաջնորդ Կիրակոս Վարդապետն իր պատգամը հղեց հավաքվածներին։ Եկեղեցու մեծ ջանքերի շնորհիվ հայորդիներին հնարավորություն է ընձեռվում սովորել մեսրոպատար հայերենը, մերձենալ ազգի եւ եկեղեցու պատմությանը, ասաց հայր Սուրբը եւ հորդորեց մայրենիով մտածել, ազգի պատմությանն ու մշակույթին հաղորդ լինել։ Տոնի կապակցությամբ գնահատանքի խոսքեր ուղղվեցին հայերենի ուսուցիչներին, թեմակալ առաջնորդի նախագահությամբ եւ հոգեվոր դասի մասնակցությամբ կատարվեց դպրոցականների եւ մանկավարժների օրհնության կարգ։ Շրջանավարտներն ավարտական վկայականներ եւ շնորհակալագրեր ստացան թեմի Հովանես Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնի կողմից նաեւ նվեր Հովանես Թումանյան 150 երկլեզու ժողովածուն։ Վիրահայոց թեմի Կիրակնորյա դպրոցն ունի շուրջ 25 տարվա պատմություն։ 4-րդ դարի ընթացքում համայնքն ապահովվել է կրթական ծրագրերով Հայարտուն կենտրոնում։ Այժմ ընթանում է նոր ուսումնական տարվա համար աշակերտների գրանցումը։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, եկեղեցական կյանք։ Հունիսի 25-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Մայրաթոր Սուրբ Էջմիածին այցելած Հունգարիայի մի խումբ ուխտավորների, որոնց թվում էին Հունգարիայի փոխվարչապետ Ժոլտ Շեմյենը եւ Հունգարիայի Պիտեր Պազմանի անվան կաթոլիկ համալսարանի ներկայացուցիչներ։ Հանդիպմանը ներկա էին Դամասկոսի հայոց թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանը, Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը եւ Հայաստան-Հունգարիա բարեկամության եւ մշակութային կապերի ընկերության նախագահ Անահիտ Սիմոնյանը։
Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց երկու կրթական հաստատության միջև հաստատված սերտ գործակցությանը, հայոց եկեղեցու միջեկեղեցական հարաբերություններին, ինչպես նաև Հունգարիայի հայ համայնքի կյանքին։ Ամենայն հայոց կաթողիկոսն առանձին հանդիպում ունեցավ նաև Հունգարիայի փոխվարչապետ Զsolt Շեմյանի հետ։ Én katolikus vagyok. Ես կաթոլիկ քրիստոնյա եմ, դեռ վաղ մանկությունից ինձ հետաքրքրել են քրիստոնեական բոլոր սրբավայրերը։ Եղել եմ Կոստանդնուպոլսում, Եգիպտոսում, Սուրբ Մարկոսի գերեզմանին։ Երուսաղեմում եմ եղել, հատուկ հայկական տարածք եմ այցելել։ Ինձ համար հոգևոր մեծ խորհուրդ ուներ այդ վայրում գտնվելը, եւ իմ մեծ երազանքն էր գոնե մեկ անգամ Էջմիածնում լինել։ Ես գիտեմ, որ ինչպես մեզ համար կարևորագույն սրբավայր է Վատիկանը, այնպես էլ հայերի համար Էջմիածինը։ Հիմա այստեղ եմ ոչ որպես պետական քաղաքական գործիչ, այլ որպես քրիստոնյա մարդ։ Rozó szerepet. Սուսաննա Պետրոսյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ 8 տարի առաջ Արցախի թեմի առաջնորդ նախկինում զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրթանես Սրբազանի օրհնությամբ դրվեց Գյումրիի Կայազորի աղոթատան առաջին քարը։ Հունիսի 25-ին Սրբազան հայրը հոգևորականների եւ զինվորականների մասնակցությամբ կատարեց Սուրբ Թադեոս եկեղեցու գմբեթի խաչի եւ զանգի օծման արարողությունը եւ խոստացավ, որ առաջիկա ամիսներին, երբ ավարտվեն ներքին հարդարման աշխատանքներն, իր ձեռքով օծելու է եկեղեցին։ Առաջնորդ Սրբազանն իր հայրական խոսքն ուղղելով ներկաներին շեշտեց, որ տեղի ունեցածը շատ մեծ ուրախություն է, քանի որ երկար սպասումներից հետո Զորամասի տարածքում կգործի սրբատաշ քարով եւ զինվորի ամուր հավատով կառուցված սրբատեղի։ Նա երախտագիտություն հայտնեց ամենայն հայոց հայրապետին օրհնության համար եւ եկեղեցու բարերարներին գործի նկատմամբ ցուցաբերած անվարան հավատքի համար։ Շատ դանդաղ աշխատանքն առաջ էր գնում, հետո Հարություն Սարգսակի եղբայրը Վայք Սարգսակի իմանալով կատարվողի մասին իր ընկերներին այսպես համախմբեց, զորաշարժի ենթարկեց Արսենին, Արմենին Օվակյան եւ իրեն ճանաչելով իր միջոցով մարդիկ սկսեցին նաեւ իրենց ունեցածից բաժին հանել եկեղեցու շինարարության համար, որ գործընթացը ավելի արագացրեց։ Եկեղեցու շինարարությունը եւ առասարակ շինարարությունը ինքնին բարդ գործ է եւ այդ գործում անհնար է իրականացնել մենակ այդ աշխատանքը եւ այդ գործում ինձ մեծապես օգնեց թե Զորամասի սպայակազմը, թե հրամանատարական կազմը, թե պայմանագրային եւ թե ժամկետային զինծառայողները։ Կազմակերպչական գործում շատ մեծ է դերը Կայազորի հոգևոր պատասխանատու Տեր Հակոբ Քահանայի, ում անչափ շնորհակալ ենք եւ մշտապես ունեցել ենք նաեւ զինված ուժերի հոգևոր առաջնորդության քաջալերանք իդեմս Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանին։ Արարողությանը ներկա էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը, գնդերեցներ, Շիրակի թեմի քահանաները, զինվորականներ եւ եկեղեցու բարերարների ընտանիքների անդամները։ Միասնական տերունական աղոթքից հետո սաղմոսների երգեցողությամբ նախ ջրով, ապա գինով լվացվեցին եկեղեցու գմբեթի խաչն ու զանգը, որից հետո Սրբազան հայրն օծեց դրանք սրբալույս մյուրոնով։ Այս արարողությունը բացառիկ նշանակություն ունի, քանի որ զանգերը խորհրդանշում են հրեշտակների երգեցողությունը երկրի վրա, իսկ խաչի մեջ տեսնում ենք Փրկչին, որն իր արյամբ սրբագործեց այն։ Մասնակցություն են ունեցել զինծառայողները, զինվորները, Զորամասի տարածքում ինչ-որ շինություն կառուցվելուց հնարավոր չի, որ զինվորները մեծ ոգևորությամբ, մեծ սպասումով չաջակցեն այդ աշխատանքներին։ Ու այո, սկզբի օրվանից մինչև հիմա եւ այդպես շարունակ զինվորները միշտ պատրաստական են։ Մեծ ոգևորությամբ, մեծ սպասումով, ակնկալիքներով սպասում են այս եկեղեցու հիմնական բացման արարողությանը։ Ուրախ եմ, որ այսօր մենք այս հեռու ճանապարհը կտրել ենք, եկել ենք ու այս օրը ներկա ենք այս լավ առիթին, հույսով սենց առիթներ, սենց եկեղեցիներ շատ կկառուցվեն ապագայում։ Շատ լավ զգացումներ ունեի, շատ ուրախ եմ, որ այսօր կարող էի ստեղ լինել ու հույսով մյուս անգամ պապայիս հետ գամ։ Ա
Ի սկզբանե նախատեսված է եղել, որ եկեղեցին կառուցվի բարեսեր եւ աստվածասեր մարդկանց նվիրատվություններով եւ անմիջական մասնակցությամբ։ Շուրջ 4.5 տարի եկեղեցու կառուցման աշխատանքները դանդաղ, բայց քայլ առ քայլ առաջ են գնացել։ Պատմում է նախկին ճեմարանական բարերար Վահիկ Տերտերյանի եղբայր Գնդերեց Հարություն Սարգսակը, որը նախաձեռնողներից եւ կառուցողներից մեկն է։ Հետագայում նվիրատուներ եւ կամավորներ շատ են եղել։ Հարություն Սարգսակը հիշում է, որ ապրիլյան քարորյա պատերազմից հետո զինվորներն ավելի մեծ հավատքով եւ նախանձախնդրությամբ սկսեցին սատարել շինարարության աշխատանքներին։ Երբ որ քարորյա պատերազմը ավարտվեց, մեր զորամասը ամբողջությամբ գրեթե ընդգրկված էր պատերազմին, երբ որ հարց ենք տալիս զինվորներին, թե դուք ինչպես եք արթնանում առավոտյան, ասում էին, երբ որ հետանին աշխատում էր, գործում էր թշնամու կողմից։ Ասում ենք, իսկ ինչ եք զգում առաջին, երբ որ արթնանում էինք հայր, մայր, ծերյակ, ծնողներ, ընտանիք, ասում էր ոչ միայն Աստված։ Իսկ երբ որ ասում են քնում եք, ինչ եք մտածում, ասում են դարձյալ Աստված, դասվածներ Աստված, երեկոյան Աստված։ Եվ ինձ թվում է, որ դա էլ մեծ ազդեցություն ունեցավ, որ մեր զինվորների նպատակները եղձեր իրականացան։ Եկեղեցու պատերը նույնիսկ 2-3 շարված վիճակում ամբողջ անձնակազմը խմբով կամ առանցին, հատկապես պատերազմի օրերին լուսանկարներ ունենք, որ գիշերով իրարից գաղտնի կարծես, ամբողջ գիշերվա ընթացքում այստեղ զինվորի բերանով աղոթք է հնչել ու հույս ունենանք նաև այդ աղոթքները պիտի դառնան նեցուկ խաղաղ երկիր ունենալու, անվտանգ երկիր ունենալու համար։ Արարողության ավարտին ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակով Սուրբ Ներսես շնորհալի պատվո բարձր շքանշան հանձնվեց եկեղեցու բարերար Վահիկ Տերտերյանին։ Սուրբ Թադեոս եկեղեցու կառուցման համար ներդրված ջանքերի համար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով Անդրանիկ Օզանյան մեդալով պարգևատրվեցին Հարություն Սարգսակ Տերտերյանը եւ Գարեգին Նժդեհ մեդալով բարերարներ Վահիկ Տերտերյանը, Արսեն Ավետիսյանը եւ Արմենակ Օվակյանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Մովսես Վարդապետ Սարգսյանը ներկաներին ուղղված իր խոսքում հույս հայտնեց, որ այս նորաուց խաչն ու զանգը իրենց ներկայությամբ օրհնություն, խաղաղություն եւ քրիստոնեական հավատքի արժեքներն են սփռելու այս տարածքում։ Նա շնորհակալություն հայտնեց զորամասի հրամանատարին, աջակցության եւ Գնդերեց հոգևորականներին զորակցության համար։ Հոգևոր առաջնորդի անունից օրհնության գիր հանձնվեց զինվորականներ Արթուր Չոփուրյանին եւ Հայկ Կախյանին։ Յաննա Չիչակյան, Հարություն Տողանյան, եկեղեցական կյանք։ Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտը 50 տարեկան է։ Այդ արդիվ Հոբելյանական գիտաժողովը կայացավ հունիսի 24-ին, հենց այդ օրն է 1971 թվականին Պատմության ինստիտուտից անջատվել արևելագիտության սեկտորը։ Այդուհանդերձ արևելագիտությամբ հայերը զբաղվել են շատ ավելի վաղ ժամանակներից, համոզված են մասնագետները։ Արևելագիտությունը մեզ մոտ հայերիս մոտ գիտության այն ոլորտն է, որը գալիս է հնագույն ժամանակներից։ Մեր քաղաքակրթությունը, հայկական քաղաքակրթությունը շատ յուրահատուկ քաղաքակրթություն է, զբաղեցնում է մի անցումային տեղ արևելքի եւ արևմուտքի միջև։ Եվ դա հնարավորություն է տվել հայ ժողովրդին իր տարբեր բնագավառի մասնագետների միջոցով արևմուտքին հասցնել գիտելիքներ արևելքի մասին։ Արևելագիտության ինստիտուտն ուսումնասիրում է մերձավոր եւ միջին արևելքի, Կովկասի, Արևելյան Ասիայի երկրների ու ժողովուրդների պատմությունը, սոցիալ-քաղաքական, միջազգային եւ տարածաշրջանային հարաբերությունները, մշակույթը, կրոնը, ազգային փոքրամասնությունների եւ էթնիկական խմբերի խնդիրները հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը։ Աշխարհագրական առումով նման ընտրությունը պատահական չէ, մերձավոր եւ միջին արևելքն ու Կովկասը Հայաստանը շրջապատող տարածքներն են։ Հայաստանի հին եւ նոր պատմությունը սերտորեն միահյուսված է ասորեստանցիների, բաբելացիների, խեթերի, պարսիկների, բյուզանդացիների, վրացիների, աղվանների, արաբների, քրդերի, թուրքերի եւ այլ ժողովուրդների պատմությանը։ Բացի այդ, արաբական երկրներում, Իրանում, Թուրքիայում, Վրաստանում եւ Հյուսիսային Կովկասում գոյություն ունեն հայ համայնքներ։
Կա երկու տարբերակ է, այսպես մաքուր արևելագիտություն, ասենք եթե մարդը զբաղվում է զուտ արաբագիտությամբ կամ զուտ իրանագիտությամբ, որը այսինքն եւ կա նաեւ այսպես այդ հայ արաբական, հայ իրանական, հայ թուրքական այդ շփումների ամբողջ հսկա սպեկտրը։ Սրանք առանձնացնել հնարավոր չէ եւ այդ երկու այսպես եթե կարելի ասել պայմանական ուղղությունները միշտ եղել են ու զարգացել են։ Գիտակցելով սա զարգ տանք իսկապես այս գիտությանը մեզանում, որը նորից եմ կրկնում, թե գիտություն է, թե հետազոտական բնագավառ է եւ թե նաեւ հիմք է դիվանագիտության, արտաքին քաղաքականության ընդհանրապես պահվածքի համար։ Յուրաքանչյուր հայ իր մեջ որոշ չափով պիտի արևելագետ լինի, որ իմանա թե այս հսկա օվկիանոսի մեջ ազգերի, տարբեր կրոնների, մեր փոքրիկ ազգը ինչպես պիտի գոյատևի, ինչպես պիտի զարգանա, ինչպես պիտի իր տեղը հաստատի։ Արևելագիտության ինստիտուտը հրատարակել է 500-ից ավելի մենագրություններ, ժողովածուներ, մի քանի հազար գիտական հոդվածներ։ Լույսն արևելքից է ծագում կամ Ex Oriente Lux լատինական ասացվածքը Գիտությունների ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի կարգախոսը չէր հիմնադրման պահից, բայց լիովին արտահայտում է արևելագետների առաքելությունը, թե նախկինում, թե հիմա։ Այստեղ է մեր բնորանը, այստեղ ենք մենք ապրում, մենք արևելքի ժողովուրդ ենք, եւ մենք պարտավոր ենք լավ ուսումնասիրել արևելքը, արևելքի ժողովուրդներին եւ միշտ պետք է հիշենք, որ մեր հայրենիքը մասն է այդ արևելքի։ Այնինչ որ մենք ունենք մինչեւ 91 թվականը, բնականաբար դա որոշակի խորհրդային գաղափարների մեջ էր, 91 թվականից հետո մենք ավելի ազատ եւ անկաշկավ ներգործում եւ սա մեզ հնարավորություն է տալիս նաեւ այսպես կապեր հաստատել, համաշխարհային մակարդակով տարբեր երկրների, տարբեր գիտական կենտրոնների եւ մեր հայագիտական, արևելագիտական մոտեցումները արտահանել, ներկայացնել եւ փորձել հնարավորինս մեր հայագիտական մոտեցումներ տարածել։ Նպաստում է ոչ միայն գիտական զուտ խնդիրների լուծմանը, այլ նաեւ նպաստում է Հայաստանի արտաքին քաղաքականությանը, որովհետև մենք ունենք այնպիսի մասնագետներ, որոնք մերձավոր արևելքի, հեռավոր արևելքի լավագույն մասնագետներն են, ոչ միայն Հայաստանի առումով, այլ ոչ տարածաշրջանի եւ փաստորեն այդ մասնագետների ավանդը մեր արտաքին քաղաքականության գիտական հիմնավորման բնագավառում ես կասեի շատ կարևոր է։ Միջազգային գիտաժողովին մասնակցում էին մասնագետներ Վրաստանից եւ Ռուսաստանից, ինստիտուտի կողմից զեկուցումներով հանդես եկան բաժինների վարիչները։ Հոբելյանական գիտաժողովի ծրագիրը ինստիտուտի գիտական ուղղվածության լայն դիապազոնն էր ընդգրկել։ Սկսեցին ելույթները հին արևելքից, ապա անդրադարձան արևելյան աղբյուրագիտությանը, քրիստոնյա արևելքի միջնադարին, ապա նոր եւ նորագույն շրջանին։ Պատմաբան Կովկասագետ Ալեքսան Հակոբյանի զեկուցման թեման աղվանքում քրիստոնեության ընդունման ժամանակի վիճելի հարցի մասին էր։ Աղվանքի հարցերը այսօր ավելի քան հրատապ են, ակտուալ են։ Ադրբեջանը շարունակում է իր հակագիտական նկրտումները Հայաստանի հայոց մշակույթի, հայոց պատմության նկատմամբ, այդ թվում աղվանական թեման շահագործելով, եւ ես կարծում եմ, որ պետք է հենց այդ թեմայի մասին խոսել։ Արևելագիտության ինստիտուտի գործունեության, նվաճումների, ձեռքբերումների մասին խոսեցին վերջին 3 տնօրենները։ Ինստիտուտը ղեկավարել են անվանի գիտնականներ, իսկ 1971-ին առաջին տնօրեն է նշանակվել ակադեմիկոս Գագիկ Սարգսյանը, որի գլխավորությամբ են սկսել ձևավորվել հիմնական բաժինները։ Նա հիմքը դրեց ընդ որում դասական արևելագիտության, այսինքն հնագույն շրջանը մեծ դեր էր կատարում եւ ամբողջ աշխարհում հայտնի էին հայ արևելագետների աշխատանքները։ Հետո Գագիկ Սարգսյանից հետո, երբ որ տնօրեն դարձավ Նիկոլայ Հովհաննիսյանը, մենք զարկ տվեցինք նաեւ նորագույն շրջանի ուսումնասիրություններին եւ անկախացած Հայաստանի դիվանագիտական կորպուսի մի մեծագույն մասը դա արևելագիտության ինստիտուտի սաները եղան, որոնք հմուտ էին հատկապես մեր տարածաշրջանի երկրների խնդիրների մեջ։ Կեսդարյա գործունեության ընթացքում ինստիտուտը միջազգային ընդարձակ կապեր է հաստատել աշխարհի ճանաչված կենտրոնների հետ։ Հոբելյանական գիտաժողովին մասնակցող ռուս եւ վրացի գիտնականները մի շարք պատվոգրեր հանձնեցին ինստիտուտի ղեկավարությանը։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։
Էջմիածնի հայորդաց տունն ամփոփում է 2020-2021 ուսումնական տարին։ Նախասրահում կիրառական արվեստների, փայտի փորագրության, խեցեգործության, նկարչության, բատիկայի, գոբելենի, ուլունքագործության դասարանների սաների աշխատանքներն են։ Իսկ բեմում գործիքային նվագախմբերն ու պարային դասարանները։ Թեև անցնող տարին հայտնի պատճառներով դժվարություններ հարուցեց նաև այս կրթօջախում, բայց սաների թիվը գրեթե չպակասեց։ Այս տարի եւս 600 երեխա է հաճախել, նրանցից 40-ն այս տարի հրաժեշտ կտա հարազատ կրթօջախին։ Տարվա վերջում ունենք 40 եւ ավելի շրջանավարտներ։ Նրանց մեծ մասը շարունակելու է իրենց ուսումը համապատասխան կրթությամբ, այն ինչ որ ստացել են Հայորդաստանը։ Եվ պատկերացրեք, մեր ձեռքբերումներից եմ համարում այն, որ նրանցից մի քանիսը մոտեցել ու խնդրել են ավարտելուց հետո պիտի վերադառնանք Հայորդաստան աշխատելու։ Սա շատ մեծ ձեռքբերում է, որ երեխան այստեղ իրեն զգում է որպես անհատ։ Էջմիածնի հայորդաց տանը գործում են դհոլի, կանոնի եւ ջութակի գործիքային նվագախմբերի դասարաններ։ Կանոնահարներն ու ջութակահարներն անցնող տարում մի քանի տեղական եւ միջազգային առցանց փառատոների են մասնակցել, բարձր մրցանակային տեղեր գրավելով։ Հաշվետու համերգին ներկայացան նաև պարահանդեսային, ժողովրդական եւ ժամանակակից պարերի դասարանների սաները։ Գառնուկի գլխակ ենք, գառնուկի պար ենք պարելու։ Ես դառնալու եմ պարաշուտիստ։ Պարը ինչ կապ ունի դրա հետ։ Դե չէ, ես մի քիչ բարձր տեղերից եմ դառնալու, դե երաժշտության ներքով էլ։ Այսօր մեզ համար շատ կարևոր համերգ է։ Այսօր մենք պարելու ենք սամբա եւ պասադոբլ իսպանականի, իսպանականը, այո։ Ես շատ ընկերներ եմ ձեռք բերել, այստեղ սովորել եմ նկարել, սովորել եմ նաև գործել, սովորել եմ պարել։ Պարի ուսուցչուհի ենք դառնալու։ Ստուդիաներ ենք բացելու մեր անուններով, որպեսզի ասենք, որ սերունդին սովորեցնենք պարել ու բոլորը իմանան, որ այս ամեն ինչը ստացվել է Հայորդատնից, մենք այս ամեն կրթությունը, բոլոր կրթությունը ստացել ենք Հայորդատնից։ Արտերկրներից երեխաներ ենք ընդունելու, որպեսզի ավելի զարգացնենք մեր Հայաստանի պարերի ձևերը, մշակույթը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Հայ բարեգործական ընդհանուր միության հովանավորությամբ շուրջ 3 տասնամյակ գործող հայորդաց տները հատկապես մարզային քաղաքներում մի քանի խնդիր են լուծում։ Նախ այստեղ հաճախում են մարզային քաղաքների եւ հարակից գյուղերի երեխաներ, այս կերպ լուծելով իրենց ազատ ժամանցի եւ կրթության հարցը։ Բացի այդ, հայորդաց տներում կարևորվում է կրթության հոգեվոր ազգային բաղադրիչը եւ վերջապես ֆինանսական տեսակետից այն ձեռնտու է նաեւ ծնողներին։ Իմ երեխան սովորում է այն փոքր տարիքից 4.5 տարեկանից գալիս է եւ աղոթքները, ամեն ինչը, այն ինչ որը վերաբերում է եկեղեցական կյանքին, իր համար այդ մեր ընտանիքում կարևորվում է, շատ մեծ դեր ունի։ Հայորդաց տները լույս են, խորհուրդ են եւ առաքելություն են։ Մեր երեխաները այնպիսի հրաշք ստեղծագործական միտք ունեն, որ արտացոլում է իրենց հաշվետու տարեվերջյան ներկայացումների, քննությունների մեջ։ Սա մի իրականություն է, սա մի անքակտելի իրականություն է, որտեղ որ հազարավոր հայորդիներ կրթություն են ստանում, բազմակողմանի կրթություն են ստանում։ Եվ սա մեզ համար իբրև նպատակ առաջ տանել, իբրև նպատակ ավելի զարգացնել, որպեսզի մեր մատաղ սերունդը, մեր հայորդիները կարողանան հայորդաց տների հարկից ներս իրենց կրթությունը, իրենց գիտությունը զարգացնեն եւ ծառայեցնեն հայոց պետականությանը, հայրենիքին։
Քայլելով ժամանակի հետ եւ կարեւորելով ժամանակակից սերնդի հետաքրքրությունները, Էջմիածնի հայոց տունը նոր ուսումնական տարում նախատեսում է բացել 2 նոր դասարան՝ ծրագրավորման եւ ազգագրական երգերաժշտության։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։